Ինքս թուրք եմ Ղարաբաղնել Ադրբեջան, էլ ինչ Թուրան եք ուզում։ Շոյգու ինսևր Երևած, Երևանինֆո.ru-ն գրում է. Թուրք էթնի գործոնը լայնորեն շահարկող ռուսական ղեկավարությունը, ինչպես եւ 100 տարի առաջ հետապնդում է Հայաստանը որպես ինքնիշխան պետական միավոր ոչնչացնելու նպատակը։ Բնականաբար թուրք ազգային սպეციფიկ դաշույնը երկսարյա եւ մեջը ռուսի արյունկա։ Նախորդ դարաշրջանի տարբերություն այնն է, որ 1921-ին Ռուսաստանը ունակ էր հանուն հայկական սպառնալիքը ոչնչացնելու կենսական նպատակի նվիրա Պերել Սևրի եւ Իրավարար վճռի ուրվագծած Արևմտյան Հայաստանի ողջ տարածքը, ինչպես նաեւ Արևելյան Հայաստանի ռուսապատկան մասի գրեթե կեսը թուրքերին առանց քեմալակաների հանդեպ որևէ երկյուղի։ Այժմ բոլորովին այլ են 19-րդ դարում Խրիմում ռուսական հովանու ներքո ծնունդ դարած պանթյուրքիզմը անհամեմատ ավելի ամուր ձեռքերում է։ Թուրանի եւ Թուրանի միասնական բանակի մասին ղազախական Թանրի Նյուզ գործակալությանը պատասխանելիս ՌԴ պաշտպանության նախարար Շոյգուն չի թաքցրել իր մտահոգությունը։ ՌԴ-ի վաշրջանի ծնունդ անձնագրելով Սերգեյ Շոյգուի ասացը ռուսերենից թարգմանվում է միանգամայն միանշանակ. Ռուսաստանում միլիոնավոր թուրք է ապրում, ինքս այդ թուրքերից եմ։ Մայր Թուրքիայի հետ միասին հայերից խլել ենք Ղարաբաղը 5000 հայ սպանել։ Էլ ինչ եք ուզում, ի՞նչ Թուրանի բանակ, ինչների տեպետ, ում դեմ եմ, մեր դեմ, անկեղծության առումով անգնահատելի հայտարարություն է սա, որը տարբերվում է Հայաստանը դեպի ԱՄՆ ու ՆԱՏՕ մղող ռուսական այլ հայտարարություններից նրանով, որ պատկանում է բարձրաստիճան պաշտոնյայի ապագայում երկրի ղեկավար Ռուսաստանը հավակնող մի անձի։ Հիշեցնենք, որ ավելի վաղ Ղազախստանի նախագահ Տոկայևը հանդես գալով տխրահրճակ հապկ վեհաժողովում շնորհավորել էր Բաքվին Արցախի ռուս-թուրքական օկուպացիան պատմական նվաճում անվանելով։ Այս առումով Շոյգուի համաթյուրքական էթնիկ իմաստով լիցքավորած արտահայտությունը կրկնակի կարևոր է Արցախում իրադարձությունների ակունքը հասկանալու համար։ Ռուս-թուրքական էթնիկ ընդհանրությունների գործոնը Ռուսաստան-Թուրքիան-Հայաստան հարաբերություններում առաջին պլան մղել է վկայում է երբեմնի ինտերնացիոնալ նալիստ Մոսկվայի ճարահատությունը։ Հարավային Կովկասից անխուսափելի հեռանալուց հետո այնտեղ ինքնիշխան Հայաստան թողնելու հեռանկարը արդարացնում է Սևրի սարսափները եւ ստիպում գնալ ինքնասպանության փողի քայլերի։ Նույն սարսափներով առաջնորդվում նաեւ նախագահ Էրդողանը, երբ հաստարկում է Թուրքիայի սպասող Սևրից էլ բետալ պարտադրանքներով, իսկ վախը ծնում է ատելություն, այս հանգամանքը պիտի ստապեցնի բոլորիս։ Ռուսաստանի կողմից գործ ունենք ոչ միայն Հայաստանով վճարելու, այլև էթնիկ թուրքականության միջոցով Հայաստանը ոչնչացնելու մոլագ Արության հետ։ Դատարկ Բաղրամյանը վարվկայություն է այն բանի, որ ժողովուրդը ստապ է 5-րդ Շարասյան համբալության եւ գալիք վերադասավորությունների հանդեպ։ Վերաբերմունք 2021-ին գերության մեջ հայտնված Արարատին ու 2020-ին Արցախին որոշիչ է լինելու քաղաքական հոսանքների երանգավորումը պարզելիս։